Ցեք Տեր Հայր։ Եկեղեցին անի քաղաքի օրինակով է կառուցվել, այս երեք եկեղեցին է սուրբ նշան առաջ եղել աստվածածին, որից կառուցվելա, ինիք դերել են սուրբ նշան են ուզել իսկ աստվածածին։ Եվ ամենափրկիչը 7 տարի սրանից ուշա կառուցեն ամենափրկիչը։ Եվ այս եկեղեցին եկեղեցում է պահվում սուրբ յոթվեր պատկերը։ Եկեղեցին անունով աստվածածին է, բայց պատկերը որ բերել յոթվեր կև աստվածածին է կոչվում։ Այդ պատկերը թե եւ զորավոր պատկեր է եւ անարժեք պատկեր է, բարձր պատկեր է, Ղուկաս ավետարանը ինչն է նկարել 2000 տարի առաջ, որ ավետարանը գրել է մեզ համար։ Այդ պատկերը եղել է Արևմտյան Հայաստանի Հասան Ղալայի եկեղեցին, այնտեղից տեղափոխվել է Հարիջի վանք, Հարիջի վանքից տեղափոխվել է այստեղ 26 թվին։ Ներսես աշտարակեցին, ուզում այդ պատկերը պահի մայրաթոր, ժողովուրդը խնդրում են իր օրդիա վրայից նկարումա կան դեր թանգարանը, բայց իսկականը մեր մոտն է, իր վերադարձան մա ժողովրդի խնդրանքով։ Եվ այստեղ կա նաև Սուրբ Հովհաննեսի աչը, Սուրբ Կարապետի վանքից բերված։ Նաև մի ուրիշ աշկա արձանագրություն չկա, Սուրբի աչը, թե առաքյալիա, թե Սուրբիա չգիտեմ, արձանագրություն չկա, այդ է այս եկեղեցու պատմությունը։ Այս եկեղեցին միշտ բաց է եղել, 7 քահանայ ունեցել, սրբազան ունեցել, Հայաստանի կես մասը այն բաց շրջաններում սպասավորել է, որը Երևան քահանայ չի եղել, բայց վեց թվին նոր բացվել է Սուրբ Սարգիսը Երևանի, իսկ այստեղ Ջավախը, Լորին, Իջևան, Դիլիջան, Թալինի 32 գյուղերը, Արթիգը, Ուգասյանը, ես եկեղեցին ասպասավարի։ Իսկ նկարը ինչու է կոչվում, յոթվերք։ Յոթվերք եւ ասպասազին, որտեղ Խաչի ժամանակ դիրավայրը յոթը վերք աստանուն, եպ իր որդուն ձերպակալում են մեկ, չարչարում են երկու, ջուրա ուզում լեղի են հրանցնում երեք, փշե պսագեն տնում գլխին ծաղր են անում, 4 խաչ են բացացնում, 5 Գերեզման է մտնում 6, այդ չաչարակներն է։ Մայրը հակոբորդին, Հովհաննես Առաքյալին նվիրում է իրան այդ 7 վերքեր։ Եվ ժողովրդի մեջ, հետեւաբար, տենց ամրանում է որպես 7 վերք եկեղեցու համար։ Հա, 7 վերք եւ ասվածածի։ Շատ շնորհակալություն, իսկ ինչ հրաշագործություններ կամ այդտեղ նկատել եք։ Հրաշագործություն ժողովրդը գիտի, ժողովրդի մեջ որ գալիս են իրեն գիտեսնում են, կատարում են, եղել է որ պապիկներ, մամիկներ, Թիվլիզից գողիկ եկել են հոդով, Երևանից եկել են ստե, թորդիկ չերմեց է, ասվածածինը թորդիկա պարգև է, բանդն էլ է, ազատվել է իրա երեխա, անաչող էլ է, աչողություն է ունեց է, ժողովրդը գիտ է հրաշտերը, ույնակ ստե մի հատ երեխա ես կնքեցի չէր խոսում, կնքեցի լեզու պասվեց, միլիցայի թորել ու ջաբուլից։ Եվ վերոն առած երեսքի կեզը սա, պապա, մամա ճան, ուրախացա մայրը մոտ էր հուշիս կներ հազի պայեցինք, ձեր թղթակից դրեր մկանիր չթողեցին, էրպես կանար մենայինք։ Հիմա երբեմն լսում ես մարդկանցից, որ եկեղեցի գնալու անհրաժեշտությունը չկա, Աստված իմ սրտում է, ինչն է պարտադրությունը գալու եկեղեցին։ Եկեղեցին 80 տոնն է, եթե թագավորին փնտրես, իր պալատի մեջ պետք փնտրես, Աստծուն էլ պետք փնտրես, եկեղեցու մեջ կային բազմաթիվ, մենք չենք տեսնում իր երաշտակներով, եկեղեցու մեջ պետք գալ մեղքերի թողությունը ստանաս, քահանայի մոտ հաղորդությունը ստանաս, ժամերգություն լսես, օրհնությունը ստանաս, մենք պարտավոր ենք, որ չտուլանանք,
Եթե գործը անհրաժեշտ է, չես կարող ոչինչ, բայց եթե գործ չունես, պարապես փոխարեն քարտ խաղաս, խմես եւ այլը, բարա ավելի լավ է կաս եկեղեցի։ Եկեղեցի մի բան լսես, մի բան ասոց իմանաս, այդ է պատճառը։ Տերեր, այնքան լուսավոր երես ունեք, որ ձեզ տեսնելու համար կարծում եմ այն հերիք է, որ մարդիկ գան ձեզ այստեղ տեսնելու, հաղորդակցվելու ձեզ հետ։ Եկեղեցի միշտ Երևանը երկրաշարժն է, ես մենակ եմ սպասավորի, ասեմ քեզ դուրս։ Երկրաշարժը ասե 7-ը քահանայի, Մերավա քահանեն մահացավ դեր նորայրը վախճանվեց, եւ մնացածն էլ վախենում էին, որը տնից դուրս չէր գնում, որը ուրիշ տեղ էր գնացել։ Իսկ ես ժողովրդին սպասավորել եմ, ռուսները նկարեցին կրկի մեջ, այդ մենակ նկարս կա, ես ռուսերեն չգիտեմ, որ իրաց բացադրի, եւ միակ նկարս է դիակների վրա օրնում եմ, եւ գերեզմանոցը մինչեւ լուսն ընչեցյալ եմ ուղակավորել, մարդկանց ինքնասպանությունից շարշաներին երրու եմ պահի, հիմա ձերքս եմ ամբուրում, շատ մինչեւ լուս Ձեցտին ինչեցյալ եմ ուղակարեու, ես շեքերի վրա մխիթարել եմ դիագին հանում, մխիթարել եմ, մարդիկ իրենց դիագը ճարում են 7-8-րդ իրենց հարազատին ուրախանում են, որ դիագը ճարել են, պատկերսնուս ինչ բանդորել են, դագաղ չկա, դագաղին ճարում ուրախանում ես հրապարակը, զիկը դագաղին բերեն ստեղ, ես եմ սպասավորել եւ ժողովուրդը լիզի արգում է, ես շատ շնորհակալ եմ իմ ժողովրդից, շատ տեղից ես հրավեր եմ, էլ չեմ գնացել, ես ասել եմ ես վիրավոր քաղաքը չեմ տանի վիրավոր ժողովրդին գնա։ Իսկ եկեղեցին վնասվել էր երկրաշարժանը։ Եկեղեցին սա փոքրիկ ճեղքում էր տվել ամրացրի եւ երկու գումբետները, որ ընկել են այնտեղ դրված են, դոն ճեղքում ուներ, բայց մենք նախքան երկրաշարժի կենտրոնականը կառուցեցինք եւ այդ երկուսն էլ բդի իջեցրինք, չհասցրեցինք։ Այդ երկրաշարժի ժամանակ են։ Հա, երկրաշարժ իջեցրինք, մեկը ստեղ էր եկել, մեկը անտեղ էր դրել են գտե, որպես շարժալ։ Այդե։ Շնորհակալություն ձեզ։ Աստվածաշնորհակալ։ Դե լավ բաներ նկարես քիչ ժողովրդի, լավ լինի, աջելինի, մեր ազգին լավ լինի, մեր ազգը ծանոթացնես քո ֆիլմով աշխարհին։ Շնորհակալություն շատ, Տերեր։